Բարև ձեզ, ես Մարիա Սայադյան եմ, և այսօր ես կասեմ անգիր Վահան Տերյանի «Երկիրն այրի» ժողովածուից երկու բանաստեղծություն։ Դրանք են «Կարծես թե դարձել եմ ես տուն» և «Հիշում եմ ինչպես այն օր»։ Կարծես թե դարձել եմ ես տուն։ Կարծես թե դարձել եմ ես տուն, բոլորն առաջվանն է կրկին, նորից դու հին տեղը նստում, շարժում ես սիլիկը մեր հին, մանում ու հեքիաթ ես ասում, մանում ես անվերջ ու արագ, սիրում եմ պարսկա քո լեզուն, ձեռներդ մաշված ու բարակ, նայում եմ մինչև որ անզոր, գլուխս ծնկիդ է թեքվում, նորից ես մանուկ եմ այսօր, դրախտ է նորից իմ հոգում։ Արևը հանգչում է հեռվում, գետից բարձրանում է մշուշ, հեքիաթդ անվերջ օրորում, իլիկդ խոսուն է անուշ։ Հիշում եմ ինչպես այն ուշ։ Հիշում եմ ինչպես այն ուշ, աշուն էր ոսկեվորվում, մայրամուտն էր ժլատ վառվում, բլուրը պատել էր մուշ, մեր գյուղն է սարերը մերկ, մեր գետը բարակ մի գում, զանգակը մեղմ ու բեկում, թախծում են արոտ ու հերկ, և մայրս ահա հիվանդ, մրսում է արև ուզում, նստած է հետս դրսում, անխոս ու մեղմ հնազանդ, և ծեր է մայրս այնքան, փոքրիկ է բարի մի մայր, ցոլում է սարը սուր սայր, երգում է զանգը լալկան։